արագ փող վաստակելու տարօրինակ եղանակ։ Այս փորձի համար քեզ հարկավոր է մոտ ընկեր։ Նշիր նրան մեկնաբանություններում, որպեսզի քեզ օգնի։ Երկուսով տաքսի վերցրեք և գնացեք սուպերմարկետ։ Թող ընկերդ դրսում սպասի, իսկ դու մենակ մտիր սուպերմարկետ ու գնա ուղիղ կաթնամթերքի բաժին։ Ձևացրու, թե կաթի շիշը պատահական ընկավ ձեռքիցդ ու թափվեց հատակին։ Մոտեցիր մենեջերին ու տեղեկացրու պատահարի մասին։ Մինչև մաքրելը ընկերդ պետք է մոտենա նույն տարածքին ու ձևացնի, որ ընկավ ու վնասեց ձեռքը։ Հետո խնդրեք տեսախցիկների ձայնագրությունը, դատի ներկայացրեք ու եթե դերասանական հմտություններ ունեք, հաստատ կհաղթեք դատը։ Արդյունքում ստանում եք փոխհատուցում ֆիզիկական ու հոգեբանական վնասի համար։ Իսկ եթե վստահ չեք դերասանական հմտությունների վրա, հետևեք Ֆինանսական ակադեմիայի էջին՝ գումարը բազմապատկելու ավելի խելամիտ ու անվնաս տարբերակների մասին իմանալու համար։